Բոլորը նրան ճանաչում են որպես դերասանուհի եւ հաղորդավարուհի, բայց շատ քչերը գիտեն, որ նա նաեւ ռեժիսոր վավերագիր է։ Իսկ ահա այսօր հայուհին եւս մեկ բացահայտում արեց։ Պարզվում է, որ Գայանե Ասլամազյանը մասնագիտությամբ արվեստաբան է։ Արվեստաբան Գայանեն այսուհետ ունի իր անհատական ցուցասրահը, որի հանդիսավոր բացման արարողությանը ներկա էին նրա ընկերները, գործընկերները եւ արվեստագետները։ Այսօր ներկայացված աշխատանքները դա իմ մայրիկի աշխատանքներն են։ Այսօր մենք որոշեցինք, քանի որ նրա ազգանունով է ցուցասրահը, նրա անհատական ցուցահանդեսը մեզ մոտ ստացվեց եւ բացումը արեցինք իր նկարներով պարզապես։ Տաղանդավոր դերասանուհին միշտ երազել է, որ գա մեկ օր եւ նա բոլորին հայտարարի, որ Գայանե Ասլամազյանն այսուհետ նաեւ արվեստաբան է։ Փոքրիկ, բայց հարմարավետ ցուցասրահը հագեցած է ժամանակակից արվեստին բնորոշ յուրաքանչյուր տարով եւ այն այսուհետ իր դռները կբացի երիտասարդ եւ տաղանդավոր արվեստագետների առջեւ։ Այստեղ ցուցադրվելու են երիտասարդ նկարիչներ եւ ընդհանրապես այստեղ լինելու են եւ ցուցահանդեսներ, եւ շնորհանդեսներ, ոչ միայն նկարների եւ քանդակների, այլ նաեւ գրքերի եւ ընդհանրապես մշակութային յուրաքանչյուր բանի։ Ցուցասրահը ոչ միայն կծառայի որպես հարմարավետ վայր արվեստագետների աշխատանքներով հիանալու համար, այլև կլինի նաև խանութ-սրահ, որտեղ յուրաքանչյուր արվեստասեր հնարավորություն կունենա գտնել արվեստի յուրաքանչյուր տարր։ Դե ինչ, Սարյան 30 հասցեում Ասլամազյան Էլիտ Արտ ցուցասրահը սպասում է իր այցելուներին։ Անի Բաղդասարյան, Հովիկ Գրիգորյան, Սլաքե։